Հալելույա Տեր, մենք քեզ փառք ենք տալիս Տեր, մենք չենք երգում Տեր, մենք քեզ փառք ենք տալիս Տեր, մենք օրհնում ենք քեզ Տեր, հալելույա Հիսուս, դու իրականում սուրբ ես Տեր, ու շնորհակալ ենք քեզ Տեր, որ դու քո սրբությունը մեզ տվեցիր Տեր, որ դու մեզ սուրբ արեցիր Տեր, որպեսզի բնակվես մեր մեջ Տեր, դու չես կարող լինել միտեղ, որը որ սուրբ չի Տեր, դու չես կարող բնակվել մի վայրում, որը որ սուրբ չի Տեր, դու մեզ սուրբ արեցիր, դու մեր էությունը փոխեցիր, դու մեզ տվեցիր սուրբ էություն Տեր, ու դու հիմա մեր մեջ ես ապրում, հալելույա, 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 փառք ես Հիսուս, հալելույա, փառք մեր Տիրոջը, ամեն, ամեն, որ ինքը սուրբ է, ու ինքը մեզ սուրբ արեց, որ հիմա մենք սուրբեր ու թագավորներ ենք, ամեն, հալելույա, շնորհակալություն երեխեք ջան շատ, հալելույա։ Հալելույա, փառք մեր Տիրոջը, ամեն։ Ես այսօրվա իմ քարոզը վերնագրել եմ այսպես. Դուք օրհնված եք։ Ոչ թե դեռ մենք պիտի օրհնվենք, այլ մենք օրհնված ենք։ Շատ կարևոր է, որ մենք հասկանանք ուխտերը, ու շատ կարևոր է, որ մենք մեզ չչափենք նրանով, ինչ հիմա մենք ունենք։ Պատկերացրեք, ձեր պապիկը մահանալուց առաջ ձեզ կտակում է իր ամբողջ ունեցվածքը, որը որ 10 միլիոն դոլար է, որը որ դուք չգիտեիք։ Ինքը կտակում է իր ամբողջ ունեցվածքը ձեզ 10 միլիոն դոլար, նոտարով, իրավաբանով, կտակում է ձեր վրա։ Կա նոտարական փաստաթուղթ, կա նոտարի կնիկ, ու կա իրավաբան, ով վկայում է, որ դուք այդ 10 միլիոն դոլարի ժառանգորդն եք։ Ես ուզում եմ ստեղից սկսեմ, որպեսզի դուք հասկանաք, ես ինչի մասին եմ խոսելու։ Պապիկը մահանում է, նոտարական փաստաթուղթը կա, կնիքը կա, իրավաբանը կա, զանգում են դուք հասանելի չեք, զանգում են դուք հասանելի չեք, դուք զբաղված եք ձեր գործերով, ու մի օր իրավաբանը միտեղ ձեզ տեսնում է, ու ասում է լսի, դու օրհնված ես, դու քո պապիկի ժառանգն ես, ու ինքը քեզ կտակել է 10 միլիոն դոլար, ուր ես, ինչի իման վրա, ես չեմ տեսել այդ կտակը, կա նոտարական փաստաթուղթ, պիտի գաս նոտարական գրասենյակ, կա կնիկ, ու դու ասում ես, դու ինձ խաբում ես, ուր է որ ես օրհնված եմ, բա ուր է իմ մեքենան, բա ուր է իմ տունը, բա ուր է իմ ուղղաթիռը, ինքը ասում է չէ, դա քոնն է, քեզ է պատկանում, ասում ես ուր է, չկա, հիմա ես չունեմ, ասում է հա լսի, դու պիտի գաս գրասենյակ, ու դու պիտի վերցնես դա, դուք ասես, սա ինչ կապ ունի իմ հետ,
կա նոտարական փաստաթուղթ, ասում եմ ես գիտեի, որ այդպես ցույց տալու ով ջան։ Կնքված Հիսուս Քրիստոսի արյամբ։ Ու այս փաստաթղթում գրված է, որ դու ժառանգ ես։ Հալելույա։ Մենք այսօր նայելու ենք Աստծո խոսքը, որը որ խոսում է քո մասին, որ դու օրհնված ես։ Հին ուխտում օրհնությունը, Աստծո օրհնությունը, ոչ թե օրհնությունները, այլ կամ մի օրհնություն։ Աստծո օրհնությունը Աբրահամի վրա էր, Դավիթի վրա էր, Սողոմոնի վրա էր։ Նոր ուխտում, նոր արարածը, Աստծո զավակը կրում է այդ օրհնությունը իր մեջ։ Կրում է։ Հին ուխտում Սուրբ Հոգին իջնում էր Դավիթի վրա։ Նոր ուխտում դու կրում ես Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին քո մեջ է։ Հին ուխտում ինչ որ մեկը արքայության մեջ էր, նոր ուխտում արքայությունը քո մեջ է։ Դու կրում ես Աստծո օրհնությունը քո ներսում։ Հալելույա։ Ու եթե դու այսօր հասկանաս այն խոսքը, որը որ ես կփոխանցեմ քեզ, ու այն հայտնությունը դու շարունակաբար կսովորես այդ օրհնությունը քեզանից անել։ Ամեն։ Մենք այսօր չենք նայելու, մենք օրհնված ենք, թե չէ։ Տեսնես ես օրհնված եմ։ Այո, ու քո օրհնված լինելը կապված չի նրա հետ, թե դու այսօր ինչ ունես։ Քո օրհնված լինելը կապված չի նրա հետ, թե դու այսօր ինչ ունես։ Թե դու այսօր ինչ ունես, կապված է նրա հետ, թե դու ինչ գիտես քո օրհնված լինելու մասին։ Բայց քո օրհնված լինելը կապված է Քրիստոսի կատարած խաչի վրա կատարած գործի հետ։ Բարդեր նախադասությունս։ Քո օրհնված լինելը չի երևում նրանից, թե դու ինչ ունես։ Այն ինչ դու ունես կամ չունես, դա կարա լինի քո օրհնության հետևանքը, որովհետև դու հասկացել ես, որ դու օրհնված ես, կամ դու չես հասկացել, որ դու օրհնված ես։ Քո օրհնված լինելը քո ինչ որ բանից չի, որ դու ունես, այլ նրանից է, թե դու հասկանում ես, թե ինչ ունես, թե չէ։ Քո նյութական բարիքները ինչ դու ունես կամ չունես, դա քո օրհնված լինելուց կամ չլինելուց չի, դու օրհնված ես ու վերջ։ Քո նյութական բարիքները ինչ ունես կամ չունես, դա նրանից է, թե դու հասկացել ես, որ դու օրհնված ես, թե չես հասկացել։ Ու թե եթե հասկացել ես, ինչքանով ես հասկացել։ Ամեն։ Հալելույա։ Եփեսացիս 1:3 Դուք օրհնված եք եւ վերջ։ Եփեսացիս 1:3 Օրհնյալ է Աստված բացել եք Մինչև բացեք, ես բացեմ 51:8-ը։ Դուք բացեք Եփեսացիս 1:3։ Ես իրար հետ կկարդանք, ամեն։ Ես այդ ընթացքում բացեմ 51:8։ Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ Քրիստոսով օրհնեց երկնքում ամեն հոգևոր օրհնություններով։ Օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով։ Կյանքի եւ աստվածապաշտության համար ամեն բան մեզ Աստված տվեց։ Օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով։
Երբ սա տեղի ունեցավ սիրելիս, երբ որ դու ընդունեցիր Հիսուսին, երբ որ դու ընդունեցիր Հիսուսին քո կյանքի Տեր ու Փրկիչ, դու ընդունեցիր Աստծո օրհնությունը Քրիստոսի հետ։ Երբ որ դու ընդունեցիր Սուրբ Հոգուն, դու ընդունեցիր արքայությունն ու Աստծո օրհնությունը քո ներսում, ու դու հիմա կրում ես Աստծո օրհնությունը քո ներսում։ Ամեն։ Լինել օրհնված եւ բարգավաճել, սրանք հոմանիշներ են։ Շատերը ասում են, դե ես օրհնված եմ միայն հոգևոր օրհնություններով։ Ֆիզիկականն իմ կյանքում չի աշխատում։ Դա քո մտածելակերպից է։ Ու նրանից է, թե ինչքանով ես դու հասկանում Աստծո օրհնությունը քո կյանքի վրա։ Ու թե ինչքանով ես դու դա վերցնում։ Ամեն։ Աստված օժտել է մեզ զորությամբ, կարողությամբ, ամեն բանում բարգավաճելու, ամեն բանում օրհնված լինելու համար։ Ունենալ Աստծո զորությունը, ունենալ Աստծո օրհնությունը, սա այն է, որ մենք, երբ որ ընդունեցինք Տեր Հիսուս Քրիստոսին, այ հենց այդ ժամանակ Աստված մեզ օժտեց, օծեց զորությամբ, ամեն բանում հաջողակ լինելու, ամեն բանում բարգավաճելու, ամեն բանում օրհնված լինելու։ Ու Աստված չի նախատեսել ոչ միտեղ քո ձախողումը ու քո պարտությունը։ Աստված չի նախատեսել քո կյանքի համար չորություն։ Ու Աստված օժտել է քեզ բարգավաճելու զորությամբ։ Ու այլևս չորությունը քո կյանքից կանգնած է, այլևս անապատը քո կյանքից կանգնած է։ Մենք արդեն Քանանի երկրում ենք ու բոլոր են քարոզները, որ մենք անապատով ենք գնում, դա հին ուխտ է։ Վաղուց արդեն մենք անապատից դուրս ենք եկել ու մտել ենք Քանանի երկիր, որտեղ խոստմունքի երկիրը դա Քանանի երկիրն է, սիրելիներս։ Այո, դժվարություններ հնարավոր է լինեն մեր կյանքում։ Հիսուսը ասեց ինձ հալածեց, ինձ ես էլ կհալածեն։ Հիսուսը չասեց դժվարություններ չեն լինի։ Կլինեն, բայց դու կանցնես այդ դժվարությունները այն զորությամբ, որը որ քո մեջ է։ Դու օժտված ես հաջողակ լինելու զորությամբ։ Աստծո խոսքը ասում է, որ քո ձեռքի գործը քեզ կհաջողվի։ Ինչի՞։ Որովհետև դու կրում ես Աստծո օրհնությունը քո մեջ։ Ես ուզում եմ դու տեսնես, ինչպես է ծնողը կրում իր երեխային իր ներսում։ Հա? Ինքը գիտի, երբ որ հղի է, ինքը գիտի, որ ինքը կրում է իր երեխային իր ներսում։ Հա? Այնպես ես ուզում եմ դու հասկանաս, որ դու կրում ես Աստծո օրհնությունը քո ներսում։ Աստված, որ մեզ օրհնեց, ամեն երկնային օրհնություններով օրհնեց, տվեց, արդեն սա անցյալ կատարյալ փաստ է։ Ու դու կրում ես Աստծո օրհնությունը քո ներսում։ Դու ունես այդ օրհնությունը։ Ամբողջ հարցը կայանում է սրանում։ Դու հասկացել ես դա թե չէ։ Դու վերցրել ես սա որպես հայտնություն թե չէ։ Դու կրում ես քո բժշկությունը քո ներսում։ Դու կրում ես քո բարգավաճումը քո ներսում։ Դու կրում ես Աստծո օրհնությունը քո ներսում։ Դու կրում ես խաղաղությունը քո ներսում։ Այն ամենը, ինչ քեզ անհրաժեշտ է կյանքի եւ աստվածապաշտության համար, դու դա ունես քո ներսում, քո հոգու մեջ։ Քանի դեռ միտքդ նորոգված չի ըստ խոսքի, քանի դեռ անձդ շինված չի լեզուներով աղոթելու հետևանքով, այն ինչ որ դու կրում ես քո ներսում, դա չի արտացոլվի դրսում։ Աստված գործում է ներսից դուրս։ Ամեն։ Աստված չի գործում դրսից ներս։ Աստված գործում է ներսից դուրս մեր մեջ ու մեր միջոցով։
Աստված գործում է նախ մեր մեջ, ես ես սովորացրել եմ սա, հետո մեր միջոցով։ Տերը նախատեսել է իմ ու քո համար պտղաբեր կյանք, սիրելիներս։ Հովհաննես 15:16։ Տեսեք Հիսուսը ինչ է ասում. Դուք չէ որ ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի։ Դուք չէ որ ինձ ընտրեցիք։ Մենք իրան չընտրեցինք։ Ինքը մեզ ընտրեց։ Ու ձեզ դրեցի, որպեսզի գնաք եւ պտուղ բերեք, եւ ձեր պտուղը մնա, որպեսզի ինչ որ իմ անունով խնդրեցիք, հորից տա ձեզ։ Տերը մեր համար նախատեսել է պտղաբեր կյանք։ Ու ինքը ասում է դուք ինձ չեք ընտրել, ես եմ ձեզ ընտրել։ Ու ոնց որ ես ձեզ ընտրել եմ, տենց էլ ես նախատեսել եմ ձեր համար պտղաբեր կյանք։ Այն որ Տերը մեզ ընտրեց, դա մեր ոչ մի բանից չէր, մեր գործերից չէր։ Ու մենք մտածում ենք, որ այն որ Տերը նախատեսել է մեր համար պտղաբեր կյանք, դա մենք դժվարությամբ պիտի անենք։ Ոչ, երբեք։ Մնում ես որդատունկի վրա ու պտուղ ես տալիս։ Մնում ես ուղակի որդատունկին կպած, արմատները որդատունկի արմատների հետ ու պտուղ ես տալիս։ Հիսուս ասում է ես եմ որդատունկը, դուք իմ ճյուղերն եք, կացեք ինձանում, մնացեք ինձանում ու իմ խոսքերն էլ ձեզանում ու այդ ժամանակ պտուղ կբերեք։ Աստված նախատեսել է իմ ու քո համար պտղաբեր կյանք, սիրելիներս, ու շատերը մտածում են պտուղ բերելը դա միայն եկեղեցի մարդ բերելն է։ Նաև, բայց միայն չէ։ Պտուղ բերելը դա անպայման ինչ որտեղ ինչ որ բան անելն է եկեղեցում։ Նաև դա է։ Պտուղ բերելը դա որ ես աճեմ, նաև դա է։ Քո կյանքում ցանկացած բանի մեջ Աստված նախատեսել է, որ դու պտղաբեր լինես, աշխատանքի մեջ պտղաբեր լինես, ընտանեկան փոխհարաբերության մեջ պտղաբեր լինես, բիզնեսի մեջ պտղաբեր լինես, քո գործի մեջ պտղաբեր լինես, քո աճի մեջ պտղաբեր լինես, եկեղեցու ծառայության մեջ պտղաբեր լինես, ավետարանչության մեջ պտղաբեր լինես։ Աստված նախատեսել է մեր պտղաբեր կյանքը։ Ամեն։ Ու դրա համար դու ունես ինչ որ բան քո ներսում, որը որ կոչվում է Աստծո օրհնություն, որն է քեզ պտղաբեր անում, որն է քեզ հաջողակ դարձնում, հենց այդ Աստծո օրհնությունը։ Ամեն։ Փիլիմոն 1:6 Եկեք հասկանանք, ոնց ենք մենք հասկանում, ոնց ենք մենք տեսնում մեզ, ոնց ենք մենք հանում մեր ներսից այդ օրհնությունը։ Շատերը օրհնությունը ինչ որտեղ են ման գալիս։ Աշխատանքի մեջ եմ ես ման գալիս իմ օրհնությունը։ Սիրելիներս, օրհնությունը դա միայն փողը չի։ Օրհնությունը դա նաև փողն է։ Օրհնությունը դա հաջողակ լինելու, հաջողվելու, պատխաբեր լինելու զորությունն է, որ Աստված դրել է քո մեջ։ Ամեն։ Մենք հեսա կկարդանք օրհնության սահմանումը, որ ես եմ գրել։ Ըստ ինձ դա օրհնության սահմանումն է։ Ես հավատում եմ, որ երբ որ դու դա գրես, երբ որ դու դրան նայես, երբ որ դու դա խոսես քո կյանքի վրա, դա քո կյանքում սկսելու է գործել։ Ամեն։ Նայեք, Փիլիմոն 1:6 Թող քո հաղորդակցությունը հավատքի գործելուն լինի բոլոր բարիքների ճանաչման մեջ, որ ձեր մեջ են Հիսուս Քրիստոսով։ Նորից հանգիստ կարդանք, որ հասկանանք։ Թող քո հաղորդակցությունը հավատքի գործուն լինի բոլոր բարիքների ճանաչման մեջ, այսինքն քո գործը լինի բոլոր բարիքների ճանաչման մեջ, որ ձեր մեջ են Հիսուս Քրիստոսով։ Այսինքն Հիսուս Քրիստոսով քո մեջ դրված են բոլոր բարիքները։ Ու Տերը ասում է հիմի քո գործը հավատքի հետ է, որ դու այդ բարիքները ճանաչես։
Այսինքն քո գործը ոչ թե այն է, որ դու ճանաչես այն ամեն չար բաները, որ քո մեջ են, միայն։ Քո գործը ոչ թե այն է, որ դու նայես քո կողքինի չար բաներին։ Քո գործը ոչ թե այն է, որ դու նայես քո երկրում ինչ է կատարվում։ Այլ քո գործը այն է, որ դու նայես բոլոր այն բարիքներին, որ քո ներսում դրված է Հիսուս Քրիստոսից։ Ղովտի համար գիտեք ինչ է գրած, եւ այդ արդարը ապրելով Սոդոմում ու տեսնելով, նայելով բոլոր իրանց անիրավություններին, իր հոգին օրեցօր տրտմում էր։ Ու թվում է թե վայ, այս ինչ արդար էր, այս ինչ լավն էր Ղովտը, ինքը նայում էր այդ անօրենություններին ու իր հոգին տրտմում էր։ Բայց Աստծո խոսքը չի ասում, դու գնա բնակվի Սոդոմում, մի հատ էլ դու նայ Սոդոմացիների անօրենություններին, որ քո հոգին տրտմի։ Աստծո խոսքը ասում է, որ դու նայես Աստծո խոսքին, որ քո հոգին չտրտմի։ Ոչ թե դու նայես այն անօրենություններին, որ կատարվում է քո շուրջը, որ քո հոգին տրտմի։ Շատ հավատացյալների հոգին տրտմած է, որովհետև փոխանակ իրանք նայեն Աստծո խոսքին, իրանք նայում են իրանց շուրջը այդ մեղավոր վիճակին ու այդ անօրենություններին ինչ կատարվում է։ Այո, մենք պետք է իմանանք ինֆորմացիա այդ ամեն ինչից։ Բայց մեր հայացքը պիտի լինի խոսքի վրա։ Էլ որտեղ իմ հայացքը պիտի լինի, իմ ներսի բարիքների վրա, որը որ Տեր Հիսուսն է դրել իմ ներսում։ Ստեղ Աստծո խոսքը Փիլիմոնին ասում է, որ քո հավատքի գործը այն է, որպեսզի դու նայես քո ներսի բարիքներին, այն ինչ որ Տերն է դրել։ Ոչ թե այն այս աշխարհի անօրենությանը, որից քո հոգին կտրտմի։ Երբ որ դու նայում ես լուրերի մեջ այդ աշխարհի անօրենությունը, Facebook-ի մեջ այդ աշխարհի անօրենությունը, ստեղ է եղավ, ընդեղ են եղավ, այն հարևան են արեցեն, քո հոգին տրտմում է։ Բայց Աստծո խոսքը չի ասում քո հայացքը լինի ամեն օր բացի խոսքից։ Ժամանակն է, երբ որ դու քո հայացքը ուղղես խոսքի վրա, ու ժամանակն է, երբ որ դու սկսես նայել քեզ։ Ինչ ունես դու քո ներսում։ Շատերը նայում են իրանց ներսում ասում են, ախ հովիվ ջան, ախր լավ բան չեմ տեսնում։ Հոգուտ աչքերով չես նայում։ Հիշում եք անցած կիրակի Հովվարդուրին չէր կարոզում ստեղ։ Ինչ ես տեսնում։ Ինչ աչքերով ես տեսնում։ Պողոս առաքյալը ասում աղոթում են, որ ձեր հոգու աչքերը բացվեն, որ դուք տեսնեք։ Դուք տեսնեք հոգու աչքերով, ոչ թե ֆիզիկական աչքերով։ Դուք տեսնեք հոգու աչքերով այս իրավիճակը, ինչ որ կատարվում է։ Դուք տեսնեք հոգու աչքերով ձեզ, թե դուք ով եք։ Դուք տեսնեք հոգու աչքերով այդ օշնությունն ու բարգավաճումը, որ արդեն ձեր ներսում է։ Ոչ թե ֆիզիկական աչքերով։ Թովմաս ասեց, մինչև չտեսնեմ, չշոշափեմ, չեմ հավատա։ Ու շատեր ասում են, բա ուր է այդ օշնությունը։ Ուր է։ Քանի դեռ դու չես տեսել քո ներսում, որ դու օշնված ես։ Քանի դեռ դու չես հավատացել ու չես խոսել, դու չես ունենա։ Այնպես, ինչպես այն մեծահարուստը, ով ուներ $10 միլիոն, իր պապուց ժառանգած։ Բայց ասում էր ուր է, նոտարի գրասենյակում է, նոտարական փաստաթղթով կնքած վավեր ու իրավաբանը քեզ հայտնել է։ Այսօր մեր իրավաբանը, ճակերտավոր ասած, Սուրբ Հոգին է, որ մեզ հայտնում է այն, ինչ որ մենք ունենք։ Նայեք։ Առաջի Կորինթացիս 2:12 Ես մի փոքր առաջանցնեմ։ Եվ մենք ոչ թե այս աշխարհի հոգին ստացանք, այլ այն հոգին, որ Աստծուց է, որպեսզի ճանաչենք Աստծո կողմից մեզ շնորհածները։ Առաջի Կորինթացիս 2:12 Որպեսզի ճանաչենք Աստծո կողմից մեզ շնորհվածները։
Այսինքն մենք այս աշխարհի հոգին չառանք, մենք Սուրբ Հոգին առանք, ինչի համար։ Ինչի եկավ Սուրբ Հոգին։ Ինչի եկավ քո մեջ Սուրբ Հոգին, որպեսզի դու ճանաչես այն, ինչ որ Աստված քեզ տվել է արդեն։ Սուրբ Հոգին եկել է, որ քեզ ճանաչեցնի այն, ինչ որ դու արդեն ունես, բայց չգիտես։ Սուրբ Հոգին եկել է, որ քեզ ճանաչեցնի այն բժշկությունը, որը որ դու արդեն ունես, բայց չգիտես։ Այն օրհնությունը, որը որ քո ներսում է, բայց դու չգիտես։ Այն բարգավաճումը, որը որ քո ներսում է, բայց դու չգիտես։ Նաև այն միևնույն հավատքը, այն հավատքը, որը որ դու ունես, մանանեխի հատիճապետ հավատքը, որը որ դու արդեն ունես, բայց դու չգիտես։ Դու կասես, դե թո ցույց տա։ Դե թո ցույց տա, որ եկել է։ Ինքը հենց դրա համար է եկել։ Դու շփվում ես Սուրբ Հոգու հետ, որպեսզի տեսնես դա։ Գիտեք մենք ինչ ենք անում։ Գիտեք շատ հավատացյալների խնդիրը որտեղ է կայանում։ Աղոթեցինք, ունեցանք, շնորհակալություն։ Վերջ։ $1500 պետք, աղոթեցինք, ունեցանք, շնորհակալություն։ Շատ տարօրինակ կլինի, երբ որ իմ երեխան իմ հետ շփվի միայն ինձանից ինչ որ բան ուզելու համար։ Երբ որ դու անցկացնում ես ժամանակ լեզուներով աղոթքի մեջ, Սուրբ Հոգին քեզ բացում է բոլոր այն բարիքները, որը որ Տերը տվել է քեզ։ Ու դու հասկանում ես, որ դու դա ունես արդեն։ Այն մարդիկ, ովքեր չեն աղոթում լեզուներով, գոնե կես ժամ, իրանք չեն հասկանում ես։ Միգուցե դու հիմա նստած ես ու չես հասկանում ես ինչից եմ խոսում։ Դա նրանից է, որ դու ժամանակ չես անցկացնում Սուրբ Հոգու հետ։ Միգուցե մեզ լսողներից ինչ որ մարդիկ նույնպես չեն հասկանում հիմա։ Ոնց ես օրհնված եմ, բա ուր է։ Սիրելիս, ճանապարհ համար 1։ Ժամանակ անցկացրու Սուրբ Հոգու հետ։ Ինքը եկել է, որպեսզի քեզ ցույց տա բոլոր այն բարիքները, որը որ Աստված դրել է քո ներսում, ճանապարհ համար 2, խոսքը ուսումնասիրի, որպեսզի խոսքի մեջ տեսնես բոլոր այն բարիքները, որ Աստված դրել է քո ներսում։ Երրորդ ճանապարհ չկա։ Ու ես այսօր այստեղ եմ եկեղեցի, որպեսզի քեզ ասեմ այս մասին։ Դու օրհնված ես։ Աստծո օրհնությունը ոչ թե քո վրա է, այլ քո մեջ է, ու դու կրում ես Աստծո օրհնությունը։ Քեզ պետք է ժամանակ անցկացնես Սուրբ Հոգու հետ, որպեսզի ինքը բացի սա։ 1, երկրորդը, մենք ոչ թե աղոթում ենք, եթե ինչ որ մեկը չի հասկացել արդարությունը, գիտեք շատերի մոտ ինչի նույնիսկ երկար աղոթքը չի գործում։ Որովհետև ինքը չի հասկացել արդարությունը ու ինքը այդ երկար աղոթքի ժամանակ փորձում է Աստծուն ցույց տա, թե ինքը ինչքան երկար է աղոթել, ինքը ինչքան լավն է, ու Աստված արդեն իրան պիտի տա, այ որ ես երկար աղոթեցի, դրա համար Աստված ինձ կտա։ Հիշում եք Փարիսեցին ու Մաքսավորը, ինքը այնքան վատն է մեղքի մեջ ապրում, ես այնքան լավն եմ, ես եմ անում։ Այսինքն իմ լավ լինելը կախված է սրանից, թե ես ինչ եմ անում։ Սա մարդիկ են, այսպես մտածող մարդիկ, իրանք մարդիկ են, ովքեր չեն հասկացել արդարությունը, որ իրանց արդարությունը իրանց գործերից չի, այլ Քրիստոսի կատարած գործի հետևանքով է։ Մենք ոչ թե լավն ենք, որտև ես ենք անում, ես չենք անում, մենք լավն ենք, որտև Քրիստոսը մեզ դարձրեց լավը։ Ու եթե դու 2 ժամ ես կարդում Աստվածաշունչ, քո կողքին է ժամ ու կես, դու չդառար ավելի լավը, քան թե ինքը։ Ու շատերը մտածում են, այ որ իրանք մի ժամ են աղոթում, այ հիմա այս աղոթքի հետևանքով Աստված իրանց կտա, ու ոչի բան էլ չեն ունենում, բա ասում են բախի սենց եղա, որտև Աստված քո գործերի հետևանքով քեզ չի տալիս ոչ մի բան։ Քո արածից չի քո օրհնությունը, նորից, խաչից, Քրիստոսի արածից է։ Ուղղակի դու աղոթում ես, որպեսզի հասկանաս դա։
Այսինքն նույն ծոմի, նույն աղոթքի գաղափարը նրանում չի, որ մենք ինչ-որ բան անենք, որ ինքն էլ անի։ Ես ինչ-որ բան եմ հիմա կոտրում, որ դու հասկանաս սա։ Սա կարծրատիպ է, որ կրոնը 20, 30, 40 տարի շարունակ դրել է մարդկանց մտքի մեջ, հա։ Դա հեթանոսություն է։ Անքեզ փող, դուր ինձ փող, անքեզ այս մրգերը դուր ինձ անձրև, չէ՞։ Անքեզ կով, դուր ինձ օրհնություն, հասկանում եք։ Սա հեթանոսություն է, ես քեզ, դու ինձ։ Զևսին էին տենց պաշտում, Արամազդին էին տենց պաշտում, չաստվածների։ Ոմանց դաժա բահաղին է, անքեզի մերեխեն, իրանց երեխեքին են զոհում, դուր ինձ հաղթանակ։ Մեր Աստված տես չի։ Ինքը չի ասում ինձ ինչ-որ բան տուր, որ ես քեզ տամ։ Ու եթե հավատացել ես, չի հասկացել, ինքը տարիներ շարունակ փորձից, ես քեզ երկար աղոթք տամ, ես քեզ ծառայեմ, որ դու ինձ ինչ-որ բան անես։ Չէ։ Ինքը մեկը անելու է, դու ծառայում ես, որտեվ հասկացել ես ինքը ով է, ոչ թե դու ծառայում ես, որ ինքը քեզ լավ աչքով նայի, չէ, ինքը արդեն քեզ բարեհաճել է։ Հասկանում եք։ Ինչի տարիներ շարունակ մարդիկ աղոթում են ու ոչինչ չեն ստանում, որտեվ իրանք չեն հասկացել իրանց արդարությունը։ Իրանք ուզում են իրանց աղոթքով վաստակեն։ Ես այս բառը սիրում եմ, մի կողմից էլ չեմ սիրում, որտեվ արքայության մեջ վաստակել չկա, կա հասկանալ, կա ճանաչել։ Կյանքի աստվածապաշտության համար մեզ ամեն բան տրված է, երկրորդ Պետրոս 1:3-ն է։ Նրա որդու գիտությամբ, ասում է նրա աստվածային զորությունը, կյանքի եւ աստվածապաշտության համար ամեն բան տվեց մեզ, նրա որդու գիտությամբ, չէ, ես խոսել եմ, էպիգնոսիս բառն է, ճանաչողությամբ, այսինքն մեր հարցը գիտությունն է, ճանաչելն է, մեր ջանքը խոսք ուսումնասիրելու մեջ է, այն բարիքները, որ Տերը դրել է մեր սրտում, այդ ճանաչելու մեջ է, այն օրհնությունը, որ մեր ներսում է, այդ հասկանալու ու ճանաչելու մեջ է, ոչ թե ուրիշ բան է, ամեն, դուք ասես բացանելն ու հնձելը, դա միակ օրենքն է, Աստվածաշնչում, միակ օրենքն է, որը որ էլի սենց չի գործում, անքեզ դու տուր ինձ, ինքը ինչ-որ բանկի պես չի, ուղղակի դու գիտես, դա օրենք է, դու ցանում ես ու դու հնձում ես, ամեն, մնացածը, ես տես 5 գլուխ կարդացի, ուրեմն ես լավն եմ, այսօր իմ օրը լավ կանցնի, ու ես շատ եմ լսել, ասենք, ընկավ ոտը ոլորվեց աստիճաններից իջնելուց, ընկավ ոտը ոլորվեց, վայ, մեկ էլ կողքից, աղջի դե այսօր ասում է, ելի մի հատ առավոտը աղոթի նոր տնից դուրս արի, հա էլի դե չաղոթեցի դրա, այսինքն, հա, տենց հա, չաղոթեցի ոտս ոլորեցի, աղոթեցի չոլորեցի, չէ սիրելիներս, տենց չի, Աստծո արքայությունը տենց չի գործում, ես քեզ դու ինձ, ինքը արդեն ամեն բան ձեզ տվել է ու առատությամբ, Աստված էլ ձեզ տալու բան չունի, մի հատ միածին որդի ուներ, որի մեջ աստվածային ողջ լիությունն էր, ինքը տվեց Հիսուսին, իր հետ ամեն ինչ տվեց, քո բարգավաճումն էլ էր Հիսուսի մեջ, որը հիմա քո մեջ է, Քրիստոս մեր մեջ, չէ, այն փառքի հույսը, Քրիստոս մեր մեջ է, Քրիստոսի հետ մեր բարգավաճումը, մեր օրհնությունը, մեր բժշկությունը, մեր զորությունը, մեր բոլոր հարցերի պատասխանը, Աստված մեզ էլ տալու բան չունի, որպեսզի մենք ինչ-որ բան անենք, որ ինքը ինչ-որ բան անի, մենք ինչ-որ բան անում ենք, որպեսզի հասկանանք այն, ինչ-որ Աստված արդեն արել է, ամեն, ամեն, մենք իրար հասկանում ենք, հալելույա, Հալելույա, սիրում եմ, երբ որ սենց ուշադիր ինձ եք նայում, հալելույա, եկեղեցի, հալելույա, Տիրոջ օրհնություն ամեն մեկիդ վրա է, ամեն մեկիդ մեջ է, ամեն մեկիդ ընտանիքի մեջ է, բայց մենք պիտի հասկանանք սա, ամեն, Մենք դարանք ժառանք,
ու Քրիստոսի հետ ժառանգակից եւ օրհնված այն օրը եւ վերստին ծնվեցինք մեր ունեցվածքը չի որոշում մեր օրհնությունը այլ հակառակը ոչ թե այն ինչ որ ես ունեմ դա է որոշում իմ օրհնությունը այլ իմ օրհնությունը պիտի որոշի թե ես ինչ ունեմ ես օրհնված եմ բայց եթե ես չեմ հասկացել իմ օրհնությունը ես չեմ ունենա չեմ օգտվի Եթե հավատացյալը ինքը չի հասկացել, որ ինքը օրհնված է երկնային ողջ օրհնություններով, ինքը կապրի կարիքի մեջ, ինքը կապրի աղքատության մեջ, ինքը կապրի թոշակից թոշակ։ Բայց այսօր ժամանակն է, որպեսզի սա բացվի քո համար։ Որ դու հասկանաս, որ դու ոչ թե դեռ պիտի օրհնվես, երբ որ մի 10 գլուխ կարդաս, մի 7 ժամ աղոթես, ծնկաչոք գնաս են մադուրում, մոմ վառես, տերդերի ձեռքը պաչես, չգիտեմ, ոտքը պաչես, չգիտեմ, ինչ անես։ Այլ դու արդեն օրհնված ես, որովհետև ինչ պայման, որ պետք էր քո օրհնվելու համար, որը որ դու չէիր կարող անել, Հիսուսը արեց։ Հիսուսը արեց։ Ու կար մի պայման, որը որ դու չէիր կարող անել, ու ոչ ոք չէր կարող անել, ու Հիսուսը արեց։ Եթե երկրորդ Հովհաննես 28-րդ գլուխ այս օրենքի գիրքը ուշադրությամբ կարդաս եւ պահես նրա միջի բոլոր պատվիրանները օրհնված կլինես, ստեղ։ Եթե չէ, անիծված կլինես, ստեղ։ Ու սա քեզ վերաբերվում այսպես Քանի որ ոչ մի մարդ չկարողացավ ուշադրությամբ կարդալ ու կատարել օրենքի բոլոր պատվիրանները, որտև բոլորը մեղանչեցին, Աստծո փառքից զրկվեցին։ Բայց միայն մեկը, որի անունն էր Տեր Հիսուս Քրիստոս, ու որովհետև Տեր Հիսուսը ուշադրությամբ ու ամենայն մանրամասնով պահեց օրենքի բոլոր պատվիրանները ու ես Քրիստոսում եմ ու Քրիստոսը իմ մեջ, ապա այս օրենքի բոլոր օրհնությունները ինձ է պատկանում։ Այդ պայմանը, որը որ քեզ պետք էր օրհնվելու համար, Քրիստոսը արել է ու դու հիմա օրհնված ես։ Ամեն։ 7 պայման օրհնված լինելու համար։ 7-ն էլ Հիսուսը արել է, ու դու Հիսուսի մեջ ես։ Մի պայման կա մենակ քո համար, հասկանաս սա, իմանաս սա, գիտենաս սա։ 7 պայման, որ հասկանանք մենք արդար ենք, թե չէ։ Երբ որ սենց է, երբ որ նենց է, Աստծո խոսքը ասում է Հիսուսին ընդունեցիր արդարությունը քո համար դառավ պարգև։ Արդարությունը քո պարգևն է։ 6 քայլ դեպի բժշկությանը, քանդում ես անեծքները, քանդում ես կախարդությունը, ոչ մենք Հիսուսի մոտ որ եկել է, Հիսուսը չի ասել, չէ, քո վրա անեծք կա, հա գնա քանդի նոր արի բժշկեմ, քո տատը անիծել է Վարդուշ տատիկին, տենց բան չի եղել, ոչ մի քայլ չկա, ոչ մի պայման, բոլոր պայմանները խաչի վրա են, բոլոր քայլերը Հիսուսը արել է, արյունը թափած է, քո օրհնությունը բաց է թողնված քո կյանքի մեջ։ Ամեն։ Առակաց գիրքը ասում է Տիրոջ օրհնությունն է հարստացնում եւ ցավ չի ավելացնում նրա վրա։ Կամ եւ աշխատանք չի պահանջվում։ Տիրոջ օրհնությունն է հարստացնում։ Ես ուզում եմ դու հասկանաս, որ նույնիսկ այն լավ աշխատանքը, որը որ դու վաղը կունենաս, դրանից չի Աստծո օրհնությունը, այլ այդ աշխատանքը Աստծո օրհնության հետևանքն է քո կյանքի մեջ։ Ոչ թե այ որ ես այնց լավ մասնագետ եմ, այլ դրանից Աստծո օրհնությունը եկավ իմ ընտանիքի մեջ, ու ես արդեն ամսական $1000 եմ աշխատում։ Ոչ։ Այ որ դու այսօր հասկանաս Աստծո օրհնությունը, դրա հետևանքը կլինի այն լավ աշխատանքը, որը որ այդ օրհնությունը բաց կթողի քո կյանքում, հետո ավելի լավ աշխատանք, հետո ավելի քիչ ժամանակով աշխատանք, ավելի շատ աշխատավարձ։ Ու հետո դու կտեսնես, թե ինչպես է ֆինանսները հոսում քո կյանքի մեջ, բայց այս բոլորի համար պետք է որ դու ժամանակ անցկացնես Սուրբ Հոգու հետ, սիրելիս։ Ժամանակ։ Գիտեք, մենք նկատել ենք մի բան, որ մենք
Այն ինչ որ կա մեր կյանքում մենք հետ ենք խոսում։ Մենք չենք խոսում մի բան, որ չկա մեր կյանքում։ Մենք չենք խոսում ինքնաթիռներից, մենք չենք խոսում ուղաթիռներից, մենք չենք խոսում, չգիտեմ, ինչ որ մեծ բաներից։ Այն ինչ որ կա մեր կյանքում, այն ինչ որ ես տեսնում եմ, որ իմ համար գործում է, ես դա խոսում եմ։ Վաղը կգա ինքնաթիռն ու ուղաթիռը, ես քեզ կսովորացնեմ ոնց դա ունենաս։ Այս վերջերս մեր քույրիկներից մեկը մի քանի օր եկավ Սեմի մոտ, որպեսի պահի, ու ինքը մի քանի օր առաջ Միլենի հետ խոսելուց ասել էր, հիմա եմ ես հասկանում, որ դուք այն ինչ որ քարոզում եք, դուք տենց ապրում եք։ Ասում էր ինձ պետք եղավ, լավ երջանիկն է այդ քույրիկը, որ տենց բան չնայեք։ Ասում էր ինձ պետք եղավ մի քանի օր ապրեմ ձեր տանը ձեր հետ, որպեսզի ես հասկանամ, որ դուք ապրում եք նենց, ոնց որ քարոզում եք։ Այսինքն, երբ որ դուք սովորացնում եք, որ հիվանդությունը եկավ, դեմ կանգնի այդ հիվանդությանը, ինչ ես ընդունում։ Ոսմո ես տեսա իմ աչքերով, ոնց այդ խնդիրը եկավ Սեմի կյանքի մեջ, դուք դեմ կանգնեցիք գնաց։ Ասում եմ, ես տեսա իմ աչքերով, ոնց այդ կարմրուկը, ջրծաղիկը եկավ ագայի մեջ, դուք դեմ կանգնեցիք գնաց։ Ասում եմ, բայց դա լավ բան չի, որ մենք համաձայնվենք։ Մենք ենք ընտրում համաձայնվենք մեր երեխեն տանջվի տակություն ունենա, թե եկավ մի երկու հատ կարմիր եղավ, մենք դեմ կանգնեցինք ու գնաց, չշարունակվեց, հետ քաշվեց այդ հիվանդությունը։ Ոչ տակություն, ոչ մի բան։ Ասում եմ, բայց ես չի պատկերացնում, որ այդքան հասարակ է այդ ամեն ինչը, այդքան պարզ է, այդքան հեշտ է։ Ասում եմ, բայց հիմա պատկերացնում ես, ասում եմ, ասում եմ, դա խոսքի մեջ ու աղոթքի մեջ լինելուց է։ Ինչ կապ ունի այդ հիվանդության անունը ինչ է։ Երեք ընկերոջս հետ եմ խոսում, ինքը աշխարհիկ է, շատ խելացի տղա է, շատ խելացի, շատ լավ տեղ է աշխատում, մեծ բիզնեսներ ունի, իմ բանակի ընկերն է։ Ինձ ասում է, ձեր եկեղեցում գիտեն դու բանակում ինչ-պես բաներ ես արել, ասում եմ, հոպ, ես այդ ժամանակ ապաշխարած չեմ եղել։ Ասում է, գալու եմ պատմում, ասում եմ, պատմի, ես այդ ժամանակ ապաշխարած չեմ եղել։ Ինքը ասում է, ես չեմ հասկանում։ Ոնց դու կարաս չվարակվես, ես ասում եմ, հենց այդ ձև։ Եթե կա հիվանդություն ու վիրուս, ես տեսնում եմ, ինքը գալիս է իմ մարմնի մեջ ու մեռնում է իմ մարմնի մեջ։ Ես հիմա տեսնում եմ ինքը որ գալիս է, մեկ էլ զգում եմ կոկորտունից, բայց ես իրան սպանում եմ իմ մարմնի մեջ, ոնց որ Քրիստոսը մեղքն է սպանել իր մարմնի մեջ։ Բայց ասում եմ, սա ժամանակավոր է, ես գնում եմ առաջ, ասում եմ ոնց, ասում եմ ես հետո չեմ թողելու ինքը գա իմ մարմնի մեջ։ Ես չեմ թողելու իմ ընտանիքին մոտենա։ Ասում եմ դու հետաքրքիր ես, ասում եմ հա դու աշխարհիկ ես դրա համար, բայց հոգևոր մարդիկ հասկանում են դա։ Սիրելիներս, երբ որ մենք հասկացանք, որ Տիրոջ օրհնությունը մեր մեջ է, մենք սկսեցինք նայել մեր ներսը, ոչ թե ինչ որ մեկի ձեռքին, ոչ թե պետությանը, այլ մեր ներսը։ Մենք տեսանք, որ բոլոր օրհնությունները ինչ մեզ պետք է, մեր ներսում է։ Ես ձեզ սովորացրել եմ, որ քո պարգևը, քո ներսումը ու քո օրհնությունը քո պարգևի մեջ է։ Դրանից հետո քանիսն եք գնացել, ծոմով աղոթել, որպեսզի հասկանաք ձեր պարգևը։ Ես ձեզ սովորացրել եմ, որ սկզբում խոսքն է ու ձեր կյանքի բոլոր հարցերի պատասխանը խոսքի մեջ է։ Մենք հաջողություն ենք ուզում։ Այն օրը երեխեքին օնլայն խմբակով սովորացրել եմ ինչ է հաջողությունը։ Մենք բոլորս հաջողություն ենք ուզում։ Հաջողությունը դա այն օրհնությունն է, որ Աստված դրել է քո մեջ։ Դու դատապարտված ես լինելու հաջողակ քո կյանքի բոլոր օրերում, ցանկացած իրավիճակի մեջ, եթե դու հասկանաս դու ով ես։ Ասում եմ սիրելիս աղոթում եմ, որ օրհնված եւ հաջողակ լինես, ինչպես քո հոգին օրհնված է ու հաջողակ է, այսինքն քո հոգու մեջ Աստծո օրհնությունն ու հաջողությունն է դրված։ 3 Հովհաննես 2 Գայոսին ասում։ Հեսուին ասում է Աստծո խոսք, ասում է, «Այս օրենքի գիրքը քո շուրթերից չհեռանա, այլ գիշեր ու ցերեկ մտորես, որպեսզի պահես այն ինչ որ իր մեջ գրած է, ու այդ ժամանակ ճանապարհներդ ինչ կանես, հաջողակ կանես»։ Ամեն։ Տեր ոնց պահեմ խոսքը, ես ուզում եմ խոսքը պահեմ, ես ուզում եմ սայթակում եմ, ոնց, ասում է հստակ, այս օրենքի գիրքը,
քո շուրթերից չհեռանա։ Այսինքն խոսի խոսքը, մտորի խոսքի շուրջ։ Սայթակում ես ինչ-որ հարցում, խոսի խոսքը այդ հարցի վրա, մտորի խոսքի շուրջ։ Օրինակ, կա մեղքի հետ կապված գերություն։ Սկսի խոսել խոսքը, որ դու սուրբ ես, ինչպես Քրիստոսն է սուրբ, որ դու արդար ես, որ կյանքի ու հոգու օրենքը քեզ ազատել է մեղքի ու մահվան օրենքից։ Ու սկսի մտորել ես խոսքի շուրջ։ Աստծո ծառաներից մեկին գալիս է մի մարդ եկեղեցի ու ասում է, լսի հովիվ, Կեյթ Մուրը իր անունը, եթե չեք լսել, լսեք, Կենեթ Կոպլանդի ընկերն է, մեծ Աստծո մարդ է, շատ լավ քարոզիչ, շատ լավ ուսուցիչ, ու Կեյթ Մուրի մոտ գալիս է մեկ ասում է, ծխում եմ, չեմ կարողանում թողեմ, ասում է ոչինչ, մի լարվի, ուղղակի ամեն անգամ, որ սիգարետը դնում ես քո բերանը, ծխի, շարունակի ծխել, ուղղակի ամեն անգամ, որ սիգարետը դնում ես քո բերանը, մինչև կպցնելը կրակայրիչը, ասա ես Քրիստոսի ասա ես Աստծո արդարությունն եմ Հիսուս Քրիստոսում։ Ասում է լավ։ 4 շաբաթ։ Հետո այս մարդը հասկանում է, օրական քանի հատ է ծխում, 20 հատ, չէ՞ գոնե նորմալ ծխողը։ 20 անգամ ինքը հրճակում է, ամեն անգամ։ Առանց մտածելու այդ խոսքի վրա։ Ես Աստծո արդարությունն եմ Հիսուս Քրիստոսում, ես Աստծո արդարությունն եմ, ես արդար եմ, ես Աստծո արդարությունն եմ, չխ, ես արդար եմ, ես արդար եմ։ Ու մի օր սենց ես Աստծո արդարությունն եմ Հիսուս Քրիստոսում, չխ, այս ինչ եմ անում ես, չհասկացանք, բայց սիգարետը ո՞նց է ինձ հաղթում, ո՞նց ես Աստծո, ու բացվում է։ Քո ջանքը կայանում է նրանում, որ դու խոսք դնես քո ներսում այն հարցի դեմ կամ այն հարցի համար, որը որ ունես։ Ես ֆինանսների կարիք ունեմ, հովիվ ջան, քանի խոսք գիտես Աստվածաշնչից, որ դու օրհնված ես, որ Աստված իր օրհնությունն է բաց թողել, որ դու հարուստ ես, որ դու ժառանգ ես, 4 խոսք, քանի անգամ ես օրական ասում, ոչ մի անգամ, բա ինչ ես ասում, որ ես աղքատ եմ։ Դե ես հիվանդ եմ, հովիվ ջան, գիտես ամեն օր դելը նայի ոտքս ացավում ճնշումը, շաքարս, իմ շաքարը, իմ ճնշումը, իմ հիվանդությունները, իմ պոշկեքը, այն մեկը արդեն չկա, այն մեկն էլ քար կա մեջը։ Քանի խոսք գիտես Աստվածաշնչից, մի հատ կիսատ պռատ, քանի անգամ ես խոսում օրական, ոչ մի անգամ, բոլոր դեղերը գիտեմ, իմ հիվանդություններին, բժիշկների ազգանունները գիտեմ, Երևանում լավագույն բժիշկինը, վատագույն բժիշկինը, բոլոր դեղերը, որ ապտեկայում, որտեղն է Թանգեժան, ապտեկայի տերերի անուն ազգանունը գիտեմ, ես չգիտեմ ինչի է այդ բժշկության զնակը, բաժակ մեջը օծ, ես չգիտեմ, ես բժիշկների դեմ չեմ, որովհետև եթե բժիշկները չլինեին, մարմնավոր ու շնչավոր հավատացյալները վաղուց մեռած կլինեին։ Ես կողմ եմ խոսքին, ոչ թե բժիշկներին։ Նորից ասեմ, չեմ ասում, որ վատ զգաս քեզ, ասում եմ, որ հասկանաս։ Ես բժիշկներին դեմ չեմ, որովհետև եթե չլինեին բժիշկները, մարմնավոր և շնչավոր հավատացյալները վաղուց արդեն ննջած կլինեին։ Ես կողմ եմ Աստծո խոսքին, որովհետև քո համար առաջի բժիշկը դա խոսքն է։ Դա խոսքն է։ Ամեն։ Հալելույա։ Գիտեք, շատերը չեն հասկանում, որ մեր կյանքը հոգևոր է, ու այն ինչ կատարվում է ֆիզիկական աշխարհում, դա հոգևորում կատարվածի արդյունքն է։ Շատ հավատացյալների նույնիսկ պետք է, որ իրանք հասկանան, որ իրանք հոգևոր էակներ են, որ իրանք հոգևոր են, որտեղ խոսք ասում է մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի, ինքը վայ, ես փաստորեն հոգի է,
Ես փոստորեն հոգևոր էակ եմ, բայց գիտե ես մարմին եմ մի քիչ էլ շունչ։ Այն հոգին չկա, այնտեղ վերակենդանացում է, էլի գնում։ Կապլայով ես ասել եմ մի քանի անգամ, որ ասում եմ ո՞նց Աստծո ձայնը լսեմ։ Մի անգամից քո մոտ ահազանգա, հոգին սովամահ է եղե։ Հովի ջան, ո՞նց լսենք Աստծո ձայնը։ Սենց այնքան չի կերակրի հոգին սովամահ է եղե։ Երբ որ դու երկար չես կերակրում քո մարմինը ընկնում է կոմայի մեջ։ Ու կաթետրով տանում են հիվանդանոց, սիրտը աշխատում է, ուղեղը աշխատում է, բայց ինքը կոմայի մեջ է։ Ու այդ մարմինը կարա ասի, բա ոնց լսեմ ես իմ պապայի ձայնը, ես կոմայի մեջ եմ։ Այն մարդիկ, ովքեր երկար չեն կերակրում իրանց հոգին ընկնում է կոմայի մեջ։ Ոնց լսես Աստծո ձայնը, սիրելիս, սկսի շփվել Աստծո հետ, սկսի ժամանակ վերցրու, օրական անցկացրու լեզուներով գոնե կես ժամ, գոնե մի ժամ, խոսքը կարդա, խոսքով կերակրվի ու սկսես լսել Տիրոջ ձայնը։ Դա քայլեր չի, քայլ համար 6, քայլ համար 8, քաշում ես կոպեկը, գցում ես ու լսում ես Աստծո ձայնը, չէ, դա տենց չի։ Ուղղակի կերակրի հոգիդ, կոմայից հանի հոգիդ, դու սկսես լսել Տիրոջ ձայնը։ Դու հոգևոր էակ ես, ու այս կյանքը հոգևոր է, որի մեջ դու ապրում ես, ու ֆիզիկական կյանքի արդյունքը դա քո հոգևորում հաղթանակների կամ պարտությունների արդյունք է։ Այն ինչ ունես ֆիզիկականում, դա հետևանքն է, թե ինչ ես ունեցել հոգևորում։ Եթե հոգևոր կյանքում դու պարտվում ես, ֆիզիկական կյանքում ունենում ես պարտություն։ Եթե հոգևոր կյանքում դու հաղթում ես, ֆիզիկական կյանքում ունենում ես հաղթանակ, ու քո ֆիզիկականը քո հոգևորի արդյունքն է։ Ու այն ինչ որ դու ունես քո հոգում, կամ դու դա ես հանում, կամ դու դա չես հանում։ Հիսուսը ասում է, բարի մարդը իր սրտի բարի գանձերից է հանում, չար մարդը իր սրտի չար գանձերից է հանում։ Հիմի դու չես կարա լինես չար մարդ, որովհետև դու արդեն Աստծո արքայության մեջ ես, ու Քրիստոսը քեզ բարի է արել, քո ծառը բարի է, ասում է ծառը բարի արեք ու իր պտուղը բարի կլինի։ Դու արդեն բարի ես, Քրիստոսի կատարած գործի հետևանքով։ Ինքը քեզ բարի է արել, ինքը քեզ արդար է արել, քեզ պետք է սա հասկանաս ու քո ներսից հանես բոլոր այն բարիքները, որ կա։ Այն մարդը, ով չի հասկացել, որ ինքը բարի է, ու իր ներսում շատ բարիքներ կա, ինքը չի կարող հանել ընդեղից ոչինչ։ Ինչ է օրհնությունը։ Օրհնությունը ով կգա նվագ երեխեք ջան, կգա սեստեր ջան։ Օրհնությունը դա անտեսանելի զորություն ու իշխանություն է, որը նպաստում է, որ բարիքը գա քո կյանք։ Ձեր մոտ այն աշխատում է ձեր համար ու ձեր միջոցով։ Նորից, օրհնությունը սա անտեսանելի զորություն եւ իշխանություն է, որը նպաստում է, որ բարիքը գալիս է ձեր մոտ։ Բարիքը աշխատում է ձեր համար եւ ձեր միջոցով։ Օրհնությունը սա մի զորություն ու իշխանություն է, որ Աստծո բարիքը կամ քո ներսի բարիքը, որը որ արդեն քո մեջ է, ինքը բերում է քո մեջ։ Ու այդ բարիքը աշխատում է, գործում է քո համար, քո մեջ ու քո միջոցով։ Ու դու արդեն այս օրհնությունը կրում ես քո մեջ։ Արդեն այդ բարիքը քո մեջ է, ու արդեն պիտի այդ բարիքը գործի քո մեջ ու քո միջոցով։ Մենք պիտի հասկանանք ու սովորենք, որ մենք օրհնված ենք ու վերջ։ Ու ամբողջ հարցը ոչ թե կայանում է սրանում, որ Աստված մեզ կօրհնի, թե չի օրհնի, այլ ամբողջ հարցը կայանում է սրանում, ես կտեսնեմ դա ու կհանեմ իմ ներսից, թե չեմ հանի։ Ինչպես։ Խոսքի մեջ լինելով, լեզուներով աղոթելով։ Սուրբ Հոգին եկել է, որպեսզի մեզ ցույց տա Աստծո բարիքները, ինչպես որտեղ ենք մենք տեսնում լեզուներով աղոթքի կյանքում։ Հեսու 1:8 Այս օրենքի գիրքը քո շուրթերից, քո մտքից մտածի, խոսի, այդ ժամանակ քո ճանապարհները հաջողակ կանես, հաջողակ կլինես։ Հաջողություն ու բարգավաճում իրանք նույն հիմքով բառեր են։ Սիրելիս, աղոթում եմ, որ օրհնվես եւ հաջողակ լինես, ինչպես քո հոգին օրհնված է։ Հալելույա։
Հալելույա։ Դու պիտի խոսես քո օրհնությունը։ Գիտես, աշխարհում ուրիշ ձև է։ Աշխարհի համակարգը ինքը ուրիշ ձև է կառուցված։ Ու այն հավատացյալները, ում մեջից դեռ դուրս չի եկել աշխարհի համակարգը, իրանց մոտ սկզբում խոսքը չի։ Աշխարհի համակարգում սկզբում նյութականն է, սիրելիներս։ Շոշափեմ, նոր իմանամ։ Աստծու համակարգի մեջ, արքայության մեջ, սկզբում խոսքն է, ու խոսքից հետո խոսքը իր հետ բերում ամեն բան։ Շատերը սկզբում փողն են ուզում, օրհնությունն են ուզում, չի լինում տենց։ Ես համարյա ամեն ծառայության ասում եմ, խոսքն է սկզբում։ Եթե դու չունես խոսք, այն էլ չի գալու։ Ինձ տուն է պետք, քեզ խոսք է պետք Աստծուց։ Ինձ առողջություն է պետք, չէ, դու սխալում ես, քեզ խոսք է պետք Աստծուց։ Շատերը այսօր ստեղ նստած չեն, ննջել են, որովհետև ժամանակին չկարողացան խոսք վերցնեն Աստծուց։ Բայց փառք Աստծո, հավիտենության մեջ մենք իրանց հետ ենք լինում։ Շատերը այսօր կարիքի մեջ են, ստեղ նստած էլի, կամ մեզ դիտում են, որովհետև ժամանակին չկարողացան խոսք վերցնեն Աստծուց։ Երբ որ մենք ասում ենք, մեզ խոսք է պետք, մենք նկատի չունենք, հենց վաղը ինձ $1000 է պետք, ահա, մի հատ սկսեմ հլը։ Ուրեմն տեսնես որ խոսք, այտենց չի։ Երբեմն հիվանդության հետ կապված տենց է լինում, երբ որ հիվանդությունը անակնկալ այցելում է։ Ես ասում եմ, ոնց եկել, երեք կար չէ, այսօր է եկե, հա, դե ճանապարհի ինչ ես ընդունում։ Լավ բան է, չէ, բայց ճանապարհի, ոնց, խոսքով, կանգնի խոսքի վրա։ Եկեղեցին սա շաբաթը մեկ կերակրվելու վայր չի, սիրելիներս։ Ամեն օր հավաքվում են, հաց են կիսում, այսինքն խոսք են լսում, աղոթում ու փառաբանում են։ Եկեղեցին ամեն օր քեզ խոսք է պետք, ամեն օր քեզ աղոթք է պետք, ամեն օր քեզ պետք է փառաբանություն։ Գիտեք, լավ փառաբանող այն մարդը չի, ով գալիս է եկեղեցի 10 րոպե ես ձեռքերը բարձրացնում ես դեմքները, չգիտեմ, դեմք կա։ Շուրսես դեմք անում։ Լավ փառաբանող այն մարդն է, որ երբ որ իրան ոչ մեկ չի տեսնում, ինքը իր տանն էլ է այտենց փառաբանում։ Երբ որ ինչ-որ փառաբանության մեջ չստացված պահ կա, ահա, ես ասում եմ տունը շուտվանես տրինրովկա չեն արել պաստորեն էլ։ Երբ որ դու դրա մեջ ես ամեն օր, դու գալիս ես ու էդի քեզանից հոսում է։ Ամեն։ Լավ աղոթքը դա այն չի, որ հովիվը բեմից աղոթում է հայերենով 5 րոպե տատից լեզուներով, սենց հայ բուդուլ, սենց գնաց ձեռով, բանով, ոտով, սենց։ Տունը նույն ձև կնոջ վրա է ջղայնանում ու երեխեքի։ Լավ աղոթողը դա այն մարդն է, ով նույն ձև, երբ որ եկեղեցուց գնում է, իր տունը այդ աղոթքի կյանքը ունի։ Դու գիտեք, ես քանի խոսք գիտեմ, ունենց լավ է բացում։ Եսային ինքը գիտի Եսայից հետո Երեմիան է, ինքը գիտի դաշը Փիլիմոնից առաջ որն է։ Ինքը գիտի առաջ Հովանես 1-ից հետո առաջ Հովանես 2-ն է, հետո առաջ Հովանես 3-ն է։ Մեկ էլ մտածում է կարող առաջ Հովանես 4-ը հետո բացում է, չի այն մարդ ասում է, սենց չի պաստորեն, ու դա էլ կա։ Ու ինքը սենց մի անգամից բացում է, խոսքը անգիր ասում է։ Բայց տունը իր Աստվածաշնչի վրա փոշի է նստել։ Խոսք, աղոթք, երկրպագություն, խոսք, սա նաև հռչակումն է քո, որպեսզի խոսքը ոչ միայն կարդաս, այլ նաև խոսես, աղոթք, երկրպագություն,
ամեն օր։ Սա է մեր կյանքը։ Ու մենք եղեք նազուրում ամեն պայման ստեղծել ենք Տերը համար սիրելի ես, ամեն պայման։ Դու ամեն օր կարաս գաս խոսքի մեջ լինես ու աղոթքի մեջ լինես։ Ամեն։ Մենք նաև եղեգնաձորից դուրս ենք ստեղծել ամեն պայման, որպեսզի օնլայն լինի սա, որպեսզի արևիկը գործի գնալուց առաջ, եթե չեք նկատել, ես նկատել եմ, ինքը ես վերջերս մտնում եմ, ինքը մտնի, աղոթի, խոսք լսի, նոր լցված գնա, որպեսզի երբ որ այնտեղ խնդիր լինի, ստեղից ոչ թե բարձրանա իր բնավորությունը, այլ ինչը, խոսքը, երբ որ ներսից խոսքն է բարձրանում, խոսքը ինքը ռուսերեն բառը պրացիվավես, ինքը հակակշիռ է այդ խնդրին, ու ինքը լուծում է այդ խնդրի համար։ Ամեն, ամեն օր հավաքվում են տներում, հաց են կիսում, փառաբանում են, աղոթք են անում, եւ Աստված ավելացնում էր եկեղեցում հրկվածների թիվը, իրանք աղոթում են, իրանք խոսք են խոսում, իրանք փառաբանում են, Աստված ավելացնում է։ Շատերը ուզում են իրանք ավելացնեն, Աստված գա փառաբանի երկրպագի, չէ, իրանք չեն ավելացնում, Աստված ավելացնում, իրանք իրենց գործի մեջ են։ Ամեն, սրա համար մենք ունենք ամենօրյա աղոթք։ Շատերը գիտեք դեմ են, շատերը չեն հասկանում, շատերը Facebook-ներում գրում են, որ դա չի անձնական աղոթքին չի փոխարինում, բայց ով ասում որ դա փոխարինում անձնական աղոթքին։ Կամ ով ասում որ տնից աղոթողը դա անձնական աղոթող չի, իր աղոթքի կյանքը չունի, հա? Սա նպաստում է, որ հավատացյալը խորանա աղոթքի ու խոսքի մեջ։ Հալելույա, հալելույա։ Ամեն։ Դու օրհնված ես։ Կանգնեք ոտքի իրար հետ հռչակում անենք։ Կանգնեք իրար հետ աղոթք անենք, սիրելիներս։ Դու պիտի խոսես քո օրհնությունը քո կյանքի վրա։ Դու պիտի խոսես քո օրհնությունը քո իրավիճակների վրա։ Դու պիտի խոսես բժշկություն ամեն հիվանդության։ Դու պիտի խոսես, որ ոչ մի գործիք, որ գործածված է քո դեմ ու քո ընտանիքի դեմ հաջողություն չի ունենա։ Քրիստոս Հիսուսը գալու է իր փառահեղ եկեղեցու հետևից, գալու է իր հաղթական եկեղեցու հետևից, ոչ թե պարտված, ոչ թե փնթի, ոչ թե աշկիտակ կապուտ, ոչ թե ճնշված եկեղեցու հետևից, ոչ թե հիվանդ եկեղեցու հետևից, այլ փառահեղ եկեղեցու հետևից, զորավոր եկեղեցու հետևից, գեղեցիկ եկեղեցու հետևից, ու եկեղեցին դա Քրիստոսի մարմինն է, ու եկեղեցին ինքը կատարյալ է, կատարյալա Հիսուսի անունով ամեն հռչակում, որ հռչակված է եկեղեցու դեմ, որ եկեղեցին բորոտ է, որ եկեղեցին հիվանդ է, որ եկեղեցին ինվալիդ է, ես քանդում եմ այդ դիվային հռչակումները։ Գիտեք, ոչ միտեղ դուք Աստվածաշնչում չեք գտնի սենց բան, որ եկեղեցին հիվանդ է, բորոտ է, ինվալիդ է, ոչ միտեղ դուք գտնեք Աստվածաշնչում տեղեր, որ եկեղեցու մեջ խնդիրներ կան ու մեղքեր կան ու պրոբլեմներ կան, բայց դուք ոչ միտեղ չեք գտնի տենց դիվային հռչակում, ու դա պիտի լինի քանդված Հիսուսի անունով, ամեն, դու Քրիստոսի մարմինն ես, ու դու կատարյալ ես, եկեղեցին կատարյալ է, եկեղեցին գեղեցիկ է, ու երբ որ Քրիստոսը գա, ինքը դիմավորելու է իր հարսին, ասում է տղամարդիկ հոգ տարեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն է հոգ տանում, ու կերակրում ու խնամում է իր եկեղեցուն, Քրիստոսն է կերակրում ու խնամում քեզ, Քրիստոսն է հոգ տանում իր եկեղեցու համար, ու դու պիտի հաղթական լինես եկեղեցի, ու դու պիտի հաղթող լինես, դու չպիտի պարտված լինես, դու չպիտի պարտվես հիվանդությունից, մեղքից, անեծքից ու ոչ էլ թշնամու գործիքներից, այլ դու պիտի հաղթես, ու այս երկրի հաղթանակը իմ ու քո ձեռքում է, եկեղեցու ձեռքում է այս երկրի հաղթանակը, այն սահմանների հաղթանակը մեր ձեռքում է, որովհետև մենք պիտի իմանանք, որ այս կյանքի հիմքը հոգևոր է,
Հեսուի հաղթանակը Մովսեսի ձեռքերի մեջ էր։ Իսկ Մովսեսը խոսք ուներ գնա ու ձեռքերը բարձրացրու։ Մեր սահմանների ու մեր երկրի հաղթանակը մեր ձեռքերի մեջ է։ Թվում է թե դե մինչև մենք չապաշխարենք, թվում է թե այդ ադրբեջանցիք սաղ ապաշխարած են, հա? Ամեն բան իրանց մոտ նորմալ է, մենակ մեր ապաշխարությունն է մնում, դե մենք քրիստոնյա ենք։ Ասում նրանք հավատքով թագավորություններ կանգնեցրին։ Հավատքի հերոսների մասին Եբրայեցիների 11։ Նրանք հավատքով պատերազմներ հաղթեցին, թագավորություններ կանգնեցրին։ Գիտեք ինչ անում սատանան, տարիներ շարունակ աշխատում է եկեղեցու հավատքի վրա, դեմ, խփում է հավատքին, որպեսզի երբ որ գա հարձակում եկեղեցին հավատքի խնդիր ունենա ու չկարողանա հավատքով թագավորություններ կանգնեցնել։ Բայց ես հավատում եմ, որ Հայաստանում արդարության խոսքը, հավատքի խոսքը, շնորհքի խոսքը, հաղթանակի խոսքը տարածվելու է Հիսուսի անունով ու եկեղեցին վերականգնելու է իր հաղթանակը, հավատքն է վերականգնվելու ու ամեն հարված, որ հարվածել է հավատքի եկեղեցու, Քրիստոսի հարսին, քանդվելու է Հիսուսի անունով ու հավատքով մենք թագավորություններ ենք կանգնեցնելու ու հավատքով մենք պատերազմներ ենք կանգնեցնելու Հիսուսի անունով։ Հալելույա, հալելույա, հալելույա Տեր, հալելույա, շնորհակալ ենք քեզ, որ մենք օրհնված ենք, շնորհակալ ենք Տեր, որ դու քո օրհնությունն ես մեզ տվել, շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ օրհնել ես երկնային բոլոր օրհնություններով, շնորհակալ ենք, որ կյանքի եւ աստվածապաշտության համար ամեն բան տվել ես մեզ, շնորհակալ ենք, որ քո խոսքն ես մեզ սովորեցնում, որ մենք տեսնենք մեր օրհնությունը ու մենք հասկանանք Տեր, թե ինչպես հանենք մեր ներսից, այն ինչ որ մենք կրում ենք մեր ներսում, մենք կրում ենք քո օրհնությունը մեր ներսում, մենք շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, ու մենք խոսում ենք այն ինչ որ մենք ունենք, ասա իմ հետ, ասա ես օրհնված եմ, երկնային ողջ օրհնություններով, իմ հոգին օրհնված է, իմ հոգին բարգավաճում է, իմ ընտանիքը օրհնված է, իմ մարմինը օրհնված է, իմ շունչը օրհնված է, ես հրաժարվում եմ աղքատությունից, հիվանդությունից, դեպրեսիայից, Հիսուսի անունով, ու ես ընդունում եմ Հիսուսի անունով իմ բժշկությունը, ես ընդունում եմ Հիսուսի անունով իմ օրհնությունը, իմ բարգավաճումը Հիսուսի անունով, ու ես հռչակում եմ, որ ես ժառանգ եմ, որ ես իմ հոր ժառանգն եմ, որ ես Աստծո ժառանգն եմ, Հիսուս Քրիստոսի անունով, Քրիստոսի հետ ժառանգակից, հալելույա, իմ օրհնությունը, ես կրում եմ իմ ներսում, ես օրհնված եմ և վերջ, ես ժառանգ եմ և վերջ, ես հաղթող եմ և վերջ, ես հրաժարվում եմ ամեն պարտությունից, ես հաջողակ եմ, իմ ձեռքի գործերը հաջողվում են, ամեն ինչ որ անեմ, ինձ հաջողվում է, ես հրաժարվում եմ անարդար մտածելակերպից, մեղավոր մտածելակերպից, կոմպրոմիսային մտածելակերպից, ու ես հռչակում եմ, որ ես նոր արարած եմ Հիսուս Քրիստոսի պատկերով,
Ես կրում եմ իմ ներսում Քրիստոսի գենը Ես Քրիստոսի պես եմ Ես իմ Տիրոջ պես եմ Սուրբ Արդար Հաղթող Զորավոր Ես թագավոր եմ Ես քահանա եմ Ես զորավոր եմ Քրիստոս Հիսուսով Ես հրաժարվում եմ մեղավոր մտածելակերպից Ես հրաժարվում եմ պարտվող մտածելակերպից Ես հրաժարվում եմ աշխարհիկ մտածելակերպից Հիսուսի անունով Հիսուսի անունով Ամեն Հալելույա Խոսեք սա հրճակեք դավանեք ձեր կյանքի վրա ամեն օր ամեն ու թող փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը օրհնված եք ամեն մեկը երկնային ողջ օրհնություններով օրհնված եք ամեն մեկը երկնային ողջ օրհնություններով ամեն հալելույա ու հիմա որպես օրհնված որպես ժառանգ որպես Աստծո զավակ եկեք հավաքենք ընծա ու տասանորդ ամեն ու թող Տերը առատապես օրհնի ամեն մեկին ամեն ցանեք եկեղեցում տվեք ձեր տասանորդները սիրելներս ցանեք խոսքի մեջ ու եղեք օրհնված հալելույա դուք էլ սիրելիներս որ դիտում եք մեզ ցանեք այս խոսքի մեջ ցանեք մեր ծառայության մեջ Թող լինի օրհնված ամեն մեկի ցանքը, ամեն մեկի զոհը, ամեն մեկի տասանորդը, որ տալու ենք Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Տերը օրհնել է քեզ։ Ամեն, ոչ թե թող Տերը օրհնի քեզ, այլ Տերը օրհնել է քեզ։ Հալելույա։